Ըստ մեր օրացույցին, կիրակի օր, նոյեմբեր 20, կկոչվի հիսնակած բակի պարիգենտանը։ Ինչ է այս հիսնակած բակը, որդև այդ օրից մի շապատ կամ մի 5 օր բաս ենք պահում հայ եկեղեցվո մեջ, սակայն դոներ բադահում են այդ շապտվան ընթացքին, հետաքրքրական է, որ ընդհանրապես մենք երբ որ բասի օր ունենք, դոն չենք կատարել, բայց այդ շաբթվան մեջ սուրբերի հիշատակները կան, եւ կգոչվի այդ կիրակի օրը պարիգենտան, այսինքն լավ ապրելու օրը, այսինքն ուդիկի օրը, մարդիկ կրնան ուրախություն ունենալ, սակայն երբ որ արևը մայրը մտնե, այլևս մարդիկ պետք է մտածեն բաս պահելու այդ երկու շաբթի օրից մինչև ուրբաթ օրը։ Բայց ինչ այդ հիսնագացը։ Հիսնագաց նախսել է 50, որտև կպատահի գրեթե հունվար 6-ի մեր Սուրբ Ծննդյան Աստվածահայտության դոնին 50 օր առաջ գրեթե։ Եվ ուրեմն իրականի մեջ պատրաստություն մնե Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտության դոնակատարություն մնա։ Երևի որ թերևս ժամանակին լրիվ 50 օր բակ են բահում, ինչպես որ մենք մեծ բակին ընթացքին 40 օր բակ բահում, հետո մի շաբաթ եւս ավակ շաբաթ, մինչեւ ավակ ուրբաթ օրը կամ մինչեւ ավակ շաբաթ ճրակալույցի իր գունը, որ մենք բաս ենք բահում որպես պատրաստություն Սուրբ Հարության դոնին։ Երևի թերևս ժամանակին այդպես կանեին Սուրբ Ծննդյան դոնին առիթով, որդև 50 օրը կհասնի նոյեմբեր, գրեթե 50 օր, այսինքն 7 շաբաթ մինչև հունվար 6-ին։ Եվ սակայն այլևս ընդմիջումներ կան։ Նախ առաջին շաբաթը կա, որ բաս է, բայց նաև կա եկեղեցական բաս է, այսինքն եկեղեցու առողությունները աբաշխարության առողություններ չեն, այսինքն սուրբերի տոնակատարություններ կան, բացի չորեքշաբթի օր եւ ուրբաթ օր, որոնք լրիվ բասի օր են, եւ ուրեմն եկեղեցու գարկը գլա ինչպես սովորականին մեջը 2 շաբթի օր, 3 շաբթի օր, 5 շաբթի օր միշտ սուրբի տոնակատարությամբ, բայց բաս կգոչվի, այսինքն մենք բաս պետք է պահենք այդ մեկ շաբթվան ընթացքին, հետո քանի մի շաբաթ հետո նորեն ուրիշ բասի շաբաթ մգա, նորեն նույնպես, որ մենք բաս ենք պահում, բայց կհիշենք սուրբերը, ասիկա հիմա մեր մեջը գիհիշվի որպես Սուրբ Հակոբի բասը, բայց իրականին մեջը Սուրբ Հակոբի բասը չէ, այս հիսնագացի բասին վերաբրումն է, հետո գվերջանա, բանից հետո Սուրբ Ծննդյան դոնից հետո, ուր որ լրիվ մեկ շաբաթ բաս կա և եկեղեցին մեջը թե աբաշխարության, եթե մեր կյանքի մեջ բաս ենք պահում, այսինքն այն մի շաբթվան ընթացքին հատուկ դոնակատարություն չենք ունենար, բացի մի դոնմը, ուր որ մենք կհիշենք Գաբատովյան հայրերը, Սուրբ Պարսեղը, Սուրբ Կիրկոն Նիսացին եւ այդեն, այդ հայրերը կհիշենք, որ անիկա բավական հին դոն մնե ավանդական եկեղեցին մեջը, հետաքրքրական է, որ մեր եկեղեցին մեջը գան շատ մպաներ, որ մենք հասարակած ենք պահում մյուս ավանդական եկեղեցիներին հետ, օրինակի համար հետաքրքրական է Զադիկի դոնը, 2 զադիկներ կան, ըստ հին դոմարի եւ ըստ նոր դոմարի, լադին եկեղեցին, հռոմեական եկեղեցին նոր դոմար է օգտագործում, եւ օրթոդոքս եկեղեցին հին դոմարն է օգտագործում, եւ հայ եկեղեցին 2-ն էլ օգտագործում, շատ հետաքրքրական է, այսինքն մենք Հայաստանի մեջ նոր դոմարով գերտան, բայց օրինակ Երուսաղեմի մեջ, Ռուսաստանի մեջ
հին դոմարով գերտանք, բայց կան դոներ, որ մենք հասարակած ենք պահում մյուս ավանդական եկեղեցիներին մեջը, ինչպես ալ Սուրբ Ծննդից առաջ այս Կապադովկյան հայրերի դոնակատարությունը։ Եվ ուրեմն հիսնակածը ուրիշ բան չէ, եթե ոչ պատրաստություն մը Աստվածահայտնության և Սուրբ Ծննդյան դոնին։ Եվ Անիկա այս տարի կսկսի նոյեմբեր 20-ին և հիսնակած սկսվի, որտեղ 7 շաբաթ դոնակատարություն կա այնտեղ։ Արդեն կանոտներին մեջ արդեն իսկ սկսին ծննդյան պատրաստությունները, ծննդյան զարդարակները արդեն կթրվին, և մենք ալ նաև այս առիթը պետք է օգտագործենք, որպեսզի մենք մեզ պատրաստենք Սուրբ Ծննդյան դոնին, հատկապես որ այս շրջանին դեղի կունենա այսպես ավակ դոների գոչված դոները, որոնք դոնը Սուրբ Թավիթ Մարգարեին և դոնը Սուրբ Ստեփանոս նախավգային, դոնը Սուրբ Պետրոս և Պողոսին, դոնը այսպես կարևոր սուրբերին դոները, որոնք կկատարվին ծննդյան առաջ, և մեզ կուզեն պատրաստել մեր Աստվածահայտնության դոնակատարության։ Ուրեմն լավ կլա, որ քոնե այդ երեք բասերը, որ կան հիսնակացին ընթացքին, օգտագործենք, որպեսզի մենք մեզ պատրաստենք Քրիստոսի Աստվածահայտնության։ Thank you.